Կարակումեն կայծորի մրախոպրակատեն համակարգի օպտիմալացման արդյունքում նախատեսվող եղնաձորի բայքի բժշկական թիվոների ծառայությունները, հիվանդանոցային ծառայությունները, շրջանառումը նոր կառուցվող մասնաշենքում, որը պոլիկլինիկական ծառայությունները եվիկիտորը տրոնում են իրենց եղնաձորը և բայքները։ Նոր հիվանդանոցը կունենա 36 ստացիոնար մանկական, նորից ընդհանուր ծառայությունների 4-ը մանկաբարձակի կլինիկան, 10 մանկական, վիրաբուժական 10, ինֆեկցիոն 2 մանկական։ Նախատեսվում է նաև ինտենսիվ թերապիայի սրահը 5 մանկական, հեմոդիալիզի ծառայություն միջև Ստինսկայը և այլն օգնելարման բաժան։ Դրա հետ մեկտեղ կենտրոնում նախատեսվում է ուղղաթիռի վայրեջքի հրապարակը նորակառույց շենքի տանիքում և մնացած ինժեներական համակարգերը ստեղծեն բարելավեն ներքին ենթակառուցվածքներ, տակից ջրի սահմանատակարում, կաթսայական կառույցում, էլեկտրակայանը և այս բոլոր նավարները կներառվեն այդ մեր հաստատախում, որը վերջնական տեսանելիքացում է։ Նաև ուզում եմ նշել նաև, որ շուրջը և բժշկական արտաքին տարածքի բարեկամական աշխատանքները նույնպես ներառված են այս ծրագրի մեջ։ Եվ վերջով նաև ժամանակակից բժշկական սարքավորումներով և կառույցով և բարելավներով կհագեցվի նորակառույց կենտրոն։ Մյուս հատվածը հաստատակի բնապահպանական դենց ներկայացնում է նկարագրություն տարածքի, ով է հոգեսեփականատեր, երկայն բնապահպանական պայմանների հակերտ նկարագրությունն է այստեղ լինելու աշխարհագրական, ֆիզիկական, բնագիտական, երկրաբանական, այդ թվում և կլիմայական պայմաններ, սեյսմիկ ակտիվություն, այդ բոլորը հաշվի են առնում մինչև կառուցում։ Եվ բացի դրանից շինարարության ընթացքում անհրաժեշտությունները թե որտեղ են տեղակայվելու, որտեղից են բերվելու և որտեղ են հետո թափանելու, արտահայտվելու, տեղափոխվելու, ինչ հեռավորության վրա շինհրապարակից։ Նույնպես այս մեր հանրային քննարկումները, այս քննարկումները նույնիսկ կներառվեն այդ հաստատակում և ձեր առաջարկների կապակցությունները մենք հաշվետվանենք անվանենք։ Հաջորդ բաժինը, նա օրենսդրական դաշտի նկարագրությունն է, թե ինչ հաստատություններ են պահանջվում։ Նախ և առաջ իհարկե շինարարության և շահագործման ընթացքում բնապահպանական ոլորտների կարգավորում մի շարք ազգային և միջազգային կրոնական ազգային նորմատիվներին անպայման պետք է համապատասխանեցվի ազգային ակտերին, նորմատիվային ակտերին, որոնցից առաջի երթում իհարկե սահմանադրությունը, հետո շրջակա միջավայրական տնտեսության փոխհատուցման մասին օրենքը, քաղաքաշինության օրենսդրությունը, մթնոլորտային օդի պահպանության օրենքը, հատկումների մասին, այս կառույցը առնչի կառավարվեն այս նորմատիվ ակտերի կառուցումը շինարարությունը և հետագա շարունակումը։ Ընթացքում անհրաժեշտություն է առաջանալու որոշակի թույլտվերի և համաձայնությունների շինարարական փորձ և շահագործման փորձ։ Առաջին երթում շինարարական թույլտվության ձեռքբերում, բնապահպանական փորձարկության և դրական եզրակացության վրա աշխատանքների շարունակում, շինարարական աշխատանքների ստացված աղբի և թափոնների տեղադրման փորձում, որը հաստատվել է քաղաքապետարանի կողմից։ Շահագործման փուլում է արդեն հետագայում կլինիկական թափոնները, ոնց պետք է տեղակայվեն, տեղափոխվեն, պայմանագրեր են կնքում ակումբային կազմակերպությունների հետ և ամեն ինչը հետագայում նույնպես կազմակերպվում է և վերահսկվում է։ Ջրօգտագործումը, ջրահեռացումը, փոյոզները, այդ ամեն ինչը հետագայում է նորից վերահսկվում է։ Հաջորդը բաժանել ենք որոշ այդ մեր հաստատությունի հատված, որը
պատրաստվել ձեր ուշադրության այս որոշեցիք ներկայացնել։ Տեղեկատվություն անվտանգության վերաբերյալ։ Այստեղ ուրեմն տեսնենք բաժին B։ Ներկայացնում են գործընթացները ներմասնող միջոցառումների ցանկը։ Այսինքն կառուցման աշխատանքների ընթացքում օդի որականում, ջրի որակ, թափոնների կառավարում, հուշարձանների վնասում եւ այլն, ինչ պարամետրերով տեսնում եք հաջորդ շնորհքը, աչում կա ներմասնող միջոցառումների ստուգարդեր, որը դուք կարող եք ավելի մանրամասն ծանոթանալ ընթացքում եւ եթե ունեք սրա շուրջ առաջարկներ այն գործներ, մեզ արդեն ներկայացնում։ Ամբողջը ներառված է ինչ հնարավոր է, յուրաքանչյուր պարամետր, որը հետո շինարարության ընթացքում այս պարամետրներով միջոցառումների ցանկը ներկայացված է, հետո իրականացվում է մոնիտորինգը եւ շինարարություն կոմունիկատորը եւ հետագա մոնիտորինգ շրջակա միջավայրի դրա ազդեցության ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Եվ դա հաջորդ է, բաժին D-ը վերածում եք նաև բաժին D, դա արդեն երևում է, որ ինչ գործողություն նվազեցնող միջոցառումներ, որտեղ է իրականացվել, ինչպես է իրականացվել, ժամանակամիջոցը, ինչու է արվել եւ կատարողները վերահսկողներ։ Այս մոնիտորինգի պլանը նախատեսված Գերեգնատորի Vayots-ը նաև Վայքի շրջանում, Վայք քաղաքի։ Այստեղ ինչպես երևի սյուզենացեց ներկայացուցիչը ծիգի ունենք ծնարաններ, ունենք 10 հիվանդների համար նախատեսված սենյակներ, մեր մոտ տարածքում ուրեմն տեղակայված է այսպես, մուտքը գալիս է Զորավար Վարդան փողոցից, սա հիմնական մուտքն է այստեղ, հեսա հիմնական մուտքն է այստեղ, այդեղ երևում է ծավալային, ունենք այստեղ նաև ուղղաթիռի հարթակ վերևում, որը տարբեր սպասարկի անհրաժեշտության դեպքում հիվանդներին տեղափոխելու համար։ Քանի որ տեղը սուղ էր, դա պետք էր արդեն անհրաժեշտություն առաջացավ ուղղաթիռի հարթակը տեղադրել շենքի տանիքին եւ նրանց սպասարկում է նաև վերելակա այստեղ, որը հնարավորություն է տալիս հիվանդներին այդ հարթակի իջացնել ներքև։ Շենքը նախատեսված է շենքում նաև նկուղ, որը ըստ անհրաժեշտության հետո պետք է օգտագործվի հաշվի առնված նաև հզորությունները, որպեսզի հնարավորության դեպքում դա հնարավոր լինի լիարժեք օգտագործել հիվանդանոցի պահանջների համար։ Վարանունքները ունեն, շենքը ունի նաև բոլոր ելքերը ապահովելու էվակուացիոն ելքեր, հնարավորություն ունի նաև տնտեսական տարբեր աշխատանքներ կատարելու համար մուտք Սա ուրեմն մեր հիմնական մուտքը, որտեղ շտապողության մեծինաներով բերվում են հիվանդները դեպի ընդունարան հիվանդանոցի, կազմակերպում է այս մուտքով, իսկ հիվանդատեսների բժիշկների համար կա հիմնական գլխավոր մուտքը, ապահովում է այս հատվածը եւ միջանցքով հնարավորություն ունի տեղաշարժվել եւ մտնել տարբեր
բաժանումներ։ Առանձին մուտք կա նաև մանկաբարձակի բաժանմունքի համար, էլի ունենք մենք թեքահարթակ և առանձին մուտք, որտեղից գալիս են արդեն համապատասխան այցելուներն ու թեքահարթները։ Պալատները բոլորը լուսավոր են, մեկ երկու տեղանոց, ապահովված է բոլոր ինժեներական սարքավորումներով, նախագծված է օդափոխություն, բոլոր սենյակները հնարավորություն ստանալու։ Այստեղ ունենք նաև էվակուացիոն բոլոր այս ճակատներ են պետք է նախագծված, որ ունենան և էվակուացիոն և նաև կարողանան հետաքրքիր ծանոթանալական լուծումներ ունենալ այստեղ։ Նկողները բոլորը լուսավորված են, անհրաժեշտության դեպքում կարող են օգտագործվել նաև։ Այստեղ օգտագործված են ժամանակակից նյութեր, մենք տվել ենք հետաքրքիր լուծում այս ճակատներին, օգտագործելով տեղական քարը, նաև որտեղ ենք օգտագործում այս շենքը, տեղական քարերը, տրավերտին, բազար։ Այստեղ մոտեցումը բավականին հետաքրքիր ստացվեց, մենք իհարկե ունենք այստեղ լամասի պրոբլեմ, մոտեցման հետ կապված, որ կարողացանք այսպես լուծել մենք։ Տարածքը կանաչապատված է, բարեկարգված է, մենք այդպես գոյություն ունի նաև նախագծված է նաև տրանսֆորմատորային կայան և բացահայտում համապատասխան հզորություններով, ապահովված է նաև դիզել տրանսֆորմատորով, որը կարողանա վճարների և այլն ժամանակ ապահովել անխափան աշխատանքը հիվանդանոցի։ Բուհաշևի համար նախատեսված այս հարթակներ, սա հարթակն է, որը կարողանում ուշ գործել աստիճանաբար, ապահովված է նաև վերելակով և իջնել համապատասխան սրահները, դա ինտենսիվ թերապիան, վիրասրահն է, կամ էլ հակառակների սրահների Երևան։ Հա, իհարկե, այստեղ մենք ամեն տեղ մենք նախատեսել ենք նաև հեռուստա կապ, հեռուստատեսային կապ, ինտերնետ, կամպյուտերային լրացուցանցն ապահովված արտանշանային, դա չեմ գոյություն ունեն, բոլոր հիվանդները ունեն, որը կապվում է արդեն իրենի հետ։ Ապաստարան դա մենք ունենք հնարավորություն ստեղծելու դա նկողներում տրված բոլոր հնարավորությունները և լուսավորության հետ կապված և ջրահամակարարման հետ կապված դա հաշվի է առնված նախագծման ընթացքում, որ անհրաժեշտության և պատվերի օգտագործելու հետ կապված ունենան դա ապահովել, հետո վերակառուցել և ապահովել։ Տրված են բոլոր հնարավորությունները, հետագա արդեն պատվերի ժամանակ և անհրաժեշտության դեպքում։ Այստեղ կիսապարտված վարկեր գոյություն ունեն, որոնք լավ կանաչապատվում են և հիվանդների համար և հիվանդատեսների համար հաճելի միջավայր և նախատեսում է այստեղ հետաքրքիր նաև ինտերիերային լուծումներ, օգտագործելով գույներ, որպեսզի վատները իհարկե միջավայրում այստեղ միջավայրում մարդիկ իրենց կարողանան ավելի լավատես գալ և առողջանալ։
միջավայրում համապատասխան։ Մենք կազմակերպել ենք նաև հնարավորություն փողոցում մեքենաների բան համար, այստեղ մեքենաների մուտքը ունենք նաև շրջանցող ճանապարհ, Սա Վարվար փողոցն է, այստեղից մուտք ապահովում դեպի կենտրոնական մուտք և դեպի շտապօգնության մեքենաների մուտքը, ունենք շրջանցող ճանապարհ, որը շրջանցում է և սպասարկում է նաև տնտեսական հատվածների և ելքը այստեղ գոյություն ունեցող հիմա ճանապարհ, որը օգտագործվում է որպես ելք։ Մենք ունենք երկու հնարավորություն։ Գայմանտերինենք ունենք և այս հատվածում, ունենք փողոցի կից հատվածում և այս հատվածում նաև աշխատակիցների համար։ Ես հարցը իրերի ծիգի նորենին երկարան բրգեի երկնազորների մի կանի հարց։ Ինֆեկցիոն բաժանմունք երկու մարճակալ։ Դուք գիտեք, որ ինֆեկցիոն բաժանմունքը մարճակալ տարին համարվում է 260 օր։ Նույնիսկ լրիվ ծանրաբեռնության դեպքում դա 5 միլիոն 6 միլիոն ֆինանսավորում է։ Ոնց եք մտածում, որ պահել այդ սաստավը, մասնակազմը։ Առավել ևս, որ կա բանկական առանձնացված ինֆեկցիոն, դուք մեծարասակ։ Երկու մարճակալով ինֆեկցիոն չի։ Նախկին առաջ ասեմ, որ այդ ամեն ինչը նախկին հարկվել է, և մարզային իշխանությունների և հիվանդանոցների մշտական տեխնոների տնօրենների հետ և ելնելով ձեր ցուցանիշներից գրվել է համապատասխան մարճականների քանը, այսինքն դրանք հաշվի առել Բայց դրանից մշտական օգնության քաղաքացիական վարչության պետի նույնպես քննարկվելը նպատակահարմարվել է և մեր փորձից ելնելով է ճիշտ ասած այդքան հիվանդանոցների կառուցման ընթացքում եւ խնդիր չի եղել։ Կարելի է հետո լրացուցիչ, եթե էպիդեմիա բռնկում է լինում, ծավալել լրացուցիչ հանճակալներ, ոնց որ յուրաքանչյուր հիվանդության դեպքում, բայց մեկուսարա որպես մեկուսարա, երկուսը բավական է գտնվել։ Երկրորդ հարցը ես տեսնում եմ այդ ծախսերի փոխանցումներ շտապօգնությունը բգեինա հիվանդանոցինը չի ենթարկվում, շտապօգնության համար նախատեսված է գարաժներ թեկուզ։ Այստեղ շինություն չունի շտապօգնության կայանը չի եղել։ Այս որտեղ է հասկանամ, թե որտեղ է լինելու շտապօգնություն։ Մինչև հիմա կայանը որտեղ է։ Չէ, հիմա կողքը բոքսեր ունենք հիվանդանոցի, բայց հիմա եթե հիվանդանոցը դուք տեղափոխվում եք այնտեղ կենտրոնացած սպասարկելու է եւ Վայք եւ Եղեգնաձոր մեքենաները միտեղ պետք է կանգնեն։ Բացօթյա ոնց ասեք, դա ռեալ չի։ Եվ երրորդ հարցը խնդրում եմ հաշվի առեք։ Եղերձարանի հարց։ Եղերձարանը որտեղ է լինելու։ Էլի Եղեգնաձորի կենտրոնը վերվելու հանդեպ։ Դերականը ներառված չի։ Ներառված չի, բայց շտկի հարց է, այս քննարկումը երևի դրա։ Գիտեք ոնց։ Ես բան չունեմ ասել, պատկերի ծախսերը ամեն ինչ գալիս է գումարից, երկիրը հարուստ է շատ բան քանի, գումարը տեղավորվի դրա մեջ։ Ես այստեղ ուղղակի գալուց երկու անգամ հրավիրել եմ, 3 անգամ եղել եմ, տեսել եմ փոքր։ Սա ծախսեր է վերևից ներքև։ Եթե գումարը չերիքում եղերձարան կառուցելու միջոցելու վերանայեք հետագա չի լինի, եղերձարան եթե չեղա, հետագան մի հատ ես մի բան ասեմ, ուրեմն ընթացքում վերակառուցվել է, չեմ ուզում շատ գլուխգովան, 16 մարզեր և եղել են այս դեպքեր, որ հետագան նաև միջոցներ են խնայվել լրացուցիչ եղերձարանների համար, բայց ոչ բոլորի։ Հիմնական մասով եղերձարանը երբեք չի
ներառվել, որտեղ դա լրացիչ գումար է, որ առանձին կառույց է, առանձին խնդիր է, որ հնարավոր է հետագայում լուծել։ Չեմ ուզում անդրից թողնել, բայց ոչ այս ծրագրի շրջանակներում արդեն սրա հարախում գումարը նախատեսված է, իսկ կանոնը ամեն դեպքում ստե որ դա չի մտնում մեր ծրագրերի մեջ երբեք չի եղել, կարող է ճիշտ է ես չեմ պնդում եմ, բայց քանի որ ինչ-որ մինիմալ բան է փորձում բոլորի համար անել, մենք շատ շնորհակալ ենք, որ վերջապես հերթը ասավ Վայոց ձորին է, ճիշտ ասած հիմնավորումը շատ բարդ էր, որտեղ բնակչության տիպը փոքր է, բայց համարվում, որպեսի սենց ինչ-որ բաներ անել, բայց հետո Փոքրը բայց հանգուցալը շատ ունի։ Այդ նպատակահարմար է, մեկը ներառել։ Այս համացողը։ Հա, հոմը տարածքներ Բացի ամեն ինչից հոմը Ժավիված բժիշկների համար հյուրասերյակներ չունի, չէ՞։ Հյուրասերյակներ բայց չեն դրանում, բայց Շատ լուրջ խնդիրներ են առաջանում դրանք։ Հրավիրվում են մասնագետներ ծանր հիվանդների համար ու խնդիրներ են առաջանում։ Դրանք կարող է նախատեսել կարող է երկու օր մնալ ծանրերին չտեղափոխվի։ Հասկանալի է, ծանրերին տեղափոխում են, բայց լինում են բայց այդ դեպքերի, եզակի դեպքերի համար քաղաքացիությունների դրանք ինչ եզակի հյուրասենյակներ նախատեսված չի ոչ մի հիվանդանոցի համար ճիշտ ասած ծրագրի մեջ չեն Չէ՞ որ քննարկում են։ Չէ՞ որ մեր մարդը հյուրասենյակ ընդունենք տանենք տներ։ Իսկ մի հարցնային նոր սարքավորումների համար աշխատակազմի բժիշկների վերապատրաստում սարքը երբ որ մատակարարվում է տրամադրվում է սարքի հետ նախադեсված է տրենինգ բայց եթե ասենք թե օրինակ գաստրոսկոպիա բժիշկը երբեք չի արել պետք է գնա վերապատրաստվի հետո արդեն ուղղակի սարքին ծանոթացնել խնդիրն այստեղ վերապատրաստումը հա ճիշտ է շատ ճիշտ հարցեր վերապատրաստման ընթացքում տեղադրման պարտադիր ինստրուկցիա են զգացվում ոնց որ սարքը չփչանա Իհարկե մի բան կարելի է շահագործում են ծրագիրը կազմակերպողի բոլորին օքեյ ներդրումներ եւ շահագործում վերջապես որ վայոց ձորն էլ հիշում են կա բայց եթե այսօր մեր բժիշկի շատ ճիշտ հացետելից փոխել հնարավոր է փոխել կարելի է փոխել հնարավոր է տարածքը մեծացնել ինչ որտեղ սարքում են մի անգամ ամեն ինչ մի անգամ սարքում երկար տարիների համար Ես շատ ուրախ եմ, որ այդ մեր սերունդի համար է, բայց կարելի է մի անգամից սարքել լավ է, թեկուզ մի փոքր ավել կամ մի փոքր պահալ, ավելի ճիշտ լինի, հարցերին ճիշտ լուծում տրվի լավ սարք, որ մի անգամից նոր մի երկու տարի հետո էդ է լավ, չի մարդ ուշտ է սարքել, ես է շատ չի։ Դուք հաստատ գող կնեք այս ամեն ինչից ես կառուցից են, եթե ինչ-որ ունեցել եք հնարավորություն այլ մարզերում տեսնել համաշխարհային բանկի ծրագրով իրականացված կառուցումները կամ վերակառուցումները կամ կարծում որ համոզված կնեք որ բարձրորակ են դրանք ուղղակի նույնիսկ Երևանից մասնագետներ գալիս են զարմանում են սարքերի վրա եւ մնացած ամեն ինչի բայց ոնց որ ես ասեցի հետագայում Դիահերձարանի հարցը եթե ստացվի որ լրացուցիչ ֆինանսավորումների մենք էլի նկատի կունենանք անպայման այս պահին չեմ կարող ոչ բան խոստանալ Հայաստանով կա եւ դա բարձրացված է Նա չկարող ուրիշ ծրագրերով լինի ամեն դեպքում Ցավը գիտեք որ ասենք ունեք նադի դա դատար այդ շենքը չեն էլ օգտագործում դիարժեք ձևով Անի ասենք մենք ոչ թե թասիկ երկիր ենք, հարուստ երկիր ենք, հարուստեն մասնագետներ ունենք, բայց այսօր ինքը դրանքը մեր խնդրանքը բոլորիս, հետևյալն է, եթե մի անգամից են սարքում, մի 50 տարվա համար, մի 100 տարվա համար, կարելի է Բայց այդպես է լինել կլնի մի սեանքը պակաս կլնի,
Պակաս չի, հիվանդանոցը իր ֆունկցիաները ինքը բազմաֆունկցիոնալ առնելով բոլոր բաժանմունքներով նախատեսված, պոլիկլինիկաները մի հատ ես վերջացնեմ, նախատեսված է վայքում եւ եղեգնաձորում թողնել, ամբուլատորիաները միացնել, շենքի մի հատվածն որոշակի ոչ մեր ծրագրով կենտրոնացնել որոշակի հատվածներում, քանի որ ծախսարդյունավետ չի, ընդհանրապես այդ մեծ շենքերը սովետական միությունից մնացած չեն կարողանում պահել, մենակ աշխատելով պետք է ծախսերը տանել, չէ՞, տնտեսական բոլոր ռիվայվում։ Դրա համար թողնում են մի հատված, այդ յուրաքանչյուր մասնաշենքում, եղեգնաձորի եւ վայքի, որոշակի պոլիկլինիկա է, որը հետագայում ելի հնարավոր կլինի ինչ-որ ձևով արդիականացնել։ Նպատակահարմար չգտնվեց որևէ հիվանդանոց, վերանորոգ է։ Լավ շատ առաջարկեղա կառուցման, որը համարյա նույն ծախսարդյունավետությունը համարյա նույնն է, նույն քիչ կարող շատ քիչ տարբերություն ունի, բայց իհարկե դուք կունենաք փայլուն հիվանդանոց կհամոզվեք։ Մենք կխոսենք նաև 2 տարի հետո։ Ուրիշ բան։ Ես հիվանդանոց որ սարքում են անվճար չվճարով է։ Դե մի բիզնես, հա, այդ ծախսերը անել դա։ Անելավեր կոպեկավեր ծախսեք ավելի լավ սարքեք, էլի հետ անել։ Բայց ինչի որոշել որ վատը։ Վատը չի շատ լավն է։ Բայց մեր բժիշկ ասած է բաններ կա, Ես չեմ ասում, իհարկե մաս կոն է փուլ, քայլ անենք, քայլ առ քայլ, փուլ առ փուլ, հնարավոր չէ այդքան ավելի չէ։ Եվ լավ ալինելու հաստատ կտեսնենք, որ 2 տարի հետո մենք կներկայանալու որ գող կնենք։ Իսկ էլեկտրոսնությունն ինչպեսին է լինում, սեփական ունենալու չէ ոչ։ Էլեկտրոսնությունը շենքի Չեմ լացել լավ չեմ։ կառուցվելու է ենթակայան, 2 տրանսֆորմատորով, դիզել գեներատորով եւ 2 հոսանքով։ Եվ մի լրացում նաև հնարավորություն կան հետագայում այստեղ արևային պանելներ օգտագործել, այդ ծախսերը կարող բայց քանի որ ֆինանսավորումը քիչ է կառուցելու է, կարելի է քթել հետո հնարավորություն դա օգտագործելու համար ամենայն դեպս մեր այդ վաճառող տանիքները եւ կապվածը նրան թույլատալիս հնարավորություն տալիս այդտեղ հետագայում նաև ավելացնել այդ արևային պանելները դա ջրամատակարարում ամենաբերում համար հիվանդանոցը քանի որ ծախսը բավական մեծ է։ Լավ նախաձեռնություն ունի։ Վայոց ձորի համար շատ մեծ նշանակություն ունեցող բան է։ Ողջունում ենք հարկավոր երեխաներին, ապական ցույց կտամ։ Մանավանդ տեխնիկան զարգանում է, եւ մշտական ասպարեզում, եւ ամենից վերում զարգացնում է։ Եվ մի բան էլ ասեմ, որ աստեցիկ սեփական կամ ինչ-որ բան չի պետքան Սեփական նկատունի ինքը կունենա, թե չէ։ Իր առանձին ենթակայական։ Չէ։ Քաղաքացի ուրիշ ասած մասնավոր ֆինանսական մասը չէ։ Հիվանդանոցը պետական է, ոչ մի մասնավոր բան չկա, վճարելու ծառայություններ ոնց որ բոլոր տեղերը, նենց էլ ձեր մոտ եւ կգնի պետպատվերով սպասարկում եւ վճարովի, բայց ոչ մի մասնավոր, որ ասում եք գումար ծախսեք ավել կամ բան, պետության գումար Գուման կամաց գազար կարելի է սարքել։ Եթե լավ աշխատացնեք, դարձին ձեզնից է կախված հետագա, լավ պահեք հիվանդանոց լավ աշխատացնեք, հիվանդների հոսքը պակասի դեպի Երևան և այլ մարզեր, ձեր ձեռքում ամեն ինչ մնացած ինչքան Իմ հարցը վերաբերում է ակակնեղուսկետի այս բավականություն է վերաբերում, ունենք նախաձեռ, անմիջապես մոտակա տարածքում դպրոցի շինարարությունը ես մեկ տալու, որովհետև հայտնաբերել են նորմենքներ։ Ինչ այլատրանքային ծրագիր ունեք, եթե նախագիծ ունեք, եթե նման բան հայտնաբերվի։ Այս տարածքում գոյություն ունի շինություն, որը քանդվել է, հիմքերով ամբողջովին քանդվել է եւ մաքրված տարածքը։ Այնպես որ միջև հիմա այնտեղ ոչինչ չի հայտնաբերվել։
Գոյություն ունեցող շինության տարածքում է սա լինում։ Արդեն եղել է Արդեն եղել է, բայց այդքան տարիներ ընթացքում ոչ մի բան չի հայտնաբերվում։ Որպես քաղաքացի ես էլ կարում եմ դեակնազարանի նոր հիմնումը, որովհետև շատ տեղում է նա սեփական տների մոտակայքում հարևանությամբ կապվում չէ։ Իմ մտահոգությունը առանձնապես պայմանավորված է նրանով, որ Եղեգնաձորում սեպտիկա չկա, մաքրման կայան չկա, այս հիվանդանոցի կոյուղար ջրերն էլ առանձնահատուկ տարբերվում է սովորական կոյուղար ջրերից, ինչ է պլանավորված, ինչ է նախատեսված սեպտիկ Բաժանում քանելը բոլորին կոյուղին ու է Գյուղի կազմակերպությունը որտեղ միանում է քաղաքային կոյուղուն եւ քաղաքային կոյուղի շուտի սեպտիկ կենտրոն, սեպտիկ կայան, մաքրման շուտ հարցը չի, սպեցիֆիկ միջև մի հիվանդանոց կոյուղին սպեցիֆիկա դա էլի դա բնիկ որ դրա կոյուղա ջրերը էլի հիվանդանոց կեսովա հիվանդանոցի կուրա համաձայն եմ ձեզ հետ բայց եթե նորը կառուցում է պետք է որ բանի նոր չի կարող մասկալետ է կառուցում հիվանդանոց են սարքում եթե մենք ընդհանրապես քննարկում ենք բայց մեր առաջարկությունները ոչ մի ընթացք չի ստանում կոնկրետ ճիշտ ասվեց ապօրինի չի նախատեսված ի վերջո այդ շտապօգնության մեքենաները որտեղ պետք է կանգնեն որտեղ շտապօգնության կայաններում որտեղ որ կան չլնում հիվանդին բերում հետա կնում շտապօգնության կա ոչ չկա որտեղ այսինքն ինձ նկատում եմ փակ տարածք որտեղ որը ձեր շտապօգնության մեքենաները ստանում են հիմա այն ինչ որ բարձրացվել է ապաստորեն մանից պատմում է այս հենց այնպես քննարկում է լինելու առանց որ ձեր փոփոխությունների եւ միջամտությունների Հասցեագրված պետք է լինի ճիշտ։ Կոլեկտորների հարցով չի կարող զբաղվի առողջապահական հիմնարկը, որ կոլեկտորը դուք պետք է դիմեք քաղաքապետարան։ Իրապես կներեք ես վերջացնեմ, հա, որտեղ ճիշտ չի։ Բաները շեշտերը սխալ եք դնում։ Մեկը պատրաստ չէ։ Կոյուղա ջուրը ուր է գնալու ձեր, չէ՞։ Կոյուղա ջուրը սպეციფიկ կոյուղա ջուր է։ Եթե չի գնացել մինչ այդ հարցը բարձրացրեք, նոր կառուցվողը իր խնդիրը Եթե դա հենց այդպես է քննարկվում է, հանրային քննարկում հենց այդպես է քննարկում եւ ոչ մի խելոք առաջարկություն ընթացք չի ստանում, խոսքը սրա մասին է։ Հնի կոնկրետ այսօր մենք Եղեգնաձորում ունենք հերձարան, որը շատ պրիմիտիվ պայմաններ ունի, շատ այսպես անմխիթար վիճակում է գտնվում եւ եթե այսպեսի հրաշալի հիվանդանոց է կառուցում եւ դիա հերձարան չի կառուցում, մենք ուր ենք գնում, վերջը առաջընթաց պետք է ունենանք այսօր։ Իսկ կարևոր խնդիր, կոնկրետ վայքիցեր են բերում ստեղ, որտեղ ները չկա։ Իսկ կարևոր խնդիր է, սա գլոբալ խնդիր է, որի պետք է անդրադառնալ։ Հիվանդանոցների հարցը այս պահին ակտուալ է բոլոր մարզերում։ Բոլոր մարզերում այդ խնդիրը կա։ Բոլոր մարզերում կառուցված է, իսկ հիմա ինչ է կառուցվել են բժշկական կենտրոններ ու կոնկրետ համաշխարհային բանկի կողմից ֆինանսավորվող ծրագրերով չի ֆինանսավորվել դիահերձարանների կառուցում կամ նորոգում։ Հիմա ձեր բարձրացված հարցի հետ բնականաբար բոլորս համամիտ են, ձեր առաջարկները կընդունվեն, ձեր խոսքը կլսվի, հետագայում հաշվի կառուցվի։ Այդ խնդիրը ակտուալ է բոլորի համար։ Այս պահին, այս փուլում, այդ միջոցները չկան ուղղակի։ Հիմա դուք առաջարկում եք ընդհանրապես չանեք Գումարը հայթայթել, տեսեք, գումարը հայթայթելու խնդիրը ումն է, պետությանը, կառավարությանը, մենք այս պահին ծիր ենք, հիմնարկ ենք, որը իրականացնում է համաշխարհային բանկի ծրագիր, ծրագրով ֆինանսավորվել է, այսքան մասը, հիմա բնականաբար առաջարկը կընդունվի, խոսքը կլսվի հետագայում արդեն եթե լինեն ծրագրեր, կամ եթե լինեն բյուջեով միջոցներ, միգուցե դա հետագայում կընդգրկվի։ Այդ խնդիրը ակտուալ է բոլոր մարզերի համար։
Եվ հնարավոր է համայնքային միջոցներով, որոշ բաներն են Կեղտաջրերը միանշանակ կեղտաջրերի հոսքի հետ կապված միանշանակ հասարակական խնդրի մեջ չեն։ Բայց կարելի է լրացուցիչ զուգահեռ հայտարարման ինքնին դնել։ Գիտեք ինչ, եթե հարցը բարձրացնենք, եթե հնարավոր է, գումարի ոնց որ աշխատանքն, ինչև հետո ես եմ ասեցի, կներառենք, բայց այս ծրագրին սա հստակված է։ Չէ, դրա մասին չէ խոսքը։ Այսինքն հետագայում լրացուցիչ ֆունդամենտ։ Այո, եթե հնարավոր է, հետագայում նկատի հաշվի առեք։ այո, իհարկե։ Շատից տեղեկացված եմ, ձեզ ասեմ հետևյալը, դուք ասում եք ֆինանս, ես տարբերակ առաջարկեցի Եվրոպայանի հրաշքայի հետ կապված, բայց շինությունը լինի բավարար է, իսկ ինչ վերաբերում է կոյուղաջրերի մեկ են մյուս, ես ժողովրդին եմ ասում 6 ամիս է, 6-7, եղեք նազորի բկրից կոյուղաջուր ոչ մի մատերիալ չգնում, ձեզ ասեմ ֆինանսների հաշվին հիվանդանոցի, մենք պայմանագիր ունենք Էջմիածնի հետ և կիլոգրամ 800 դրամով ես ահռելի փող են փոխանցում, տեղափոխում են։ Կոյուղաջուր նորից նույնիսկ սեպտիկայի պայմանում չի թույլատրվում դցնել որևէ բժշկական։ Դա տեղափոխում է։ Եթե դուք ցանկացած որը կամենատանեմ ես ցույց տամ տեղը, որտեղ 200-500 կիլոյով թափուն է հավաքում և Էջմիածնից գալիս տանում։ Դա խնդիրը լուծվել է, ճիշտ է, չղրալով մեր ֆինանսների հաշվին։ Բժշկական թափոնների մասին Դե ուրիշ թափոն չկա, բժշկական թափոն է։ Կենցաղայինի մասին չի, կենցաղայինը երբ որ սնունդ ուղղում են, դա ուրիշական ժողովրդը բոլորականից ցույց մահապար։ Իսկ այդ որ ասում եք դիահերձարանի դեր իսկապես ոչ մեկին հաճելի չի և իրականից 5 մետր հեռու դիահերձարան է և երկրորդը ֆինանս ճարելը փորձեք էլի ոգնեք, այդ խնդրանք է, այդ պահանջ չի ձեզ, բայց պետք է։ Հաշվի Ես հաստատում եմ, մենք բավական, բայց կան հիմա նաև կես առանձնացում են հանդասման երկուսը մասն համար, Երկուսը հնարավոր ունի երկի հովանդական չէ, ես ու տեխնիկապես մենք ունենք կառավարության որոշման նախագիծ, դուք երևի գիտեք 11 մարզային առողջապահական համակարգի օպտիմալացման կառավարության որոշման նախագիծը։ Որոշման նախագիծը մի քանի անգամ շրջանառվել է, այդ ու նաև մարզերում, այդ ու ներկայացվել է նաև ձեր մարզպետարան։ Ձեր մարզպետարանից մաքուր առանց առաջարկությունների, դիտողությունների մենք ստացել ենք գրություն։ Նման հարցերը քննարկվում են նախարարության մակարդակով, ցիկը մասնակցում է այդ քննարկումներին, բայց քաղաքականություն իրականացնողը մեր նախարարությունն է, նախարարության համապատասխան բաժինը, բժշկական օգնության քաղաքականության։ Հիմա այս փուլում այդ որոշման նախագիծը արդեն կառավարությունում է, մենք չգիտենք ինչ ընթացք կստանա։ Եթե ձեր համար այդ հարցը ակտուալ է կամ ակտուալ է, դուք պետք է փորձեիք դիմել նախարար կոնկրետ բայց մենք ուղարկել ենք 36 և 5-ը վերակենդանացում։ Չէ, դա ինքը բանով ռնարուսակով ցույց է տվում, քանի մահճավալ, որ բաժանմունքին է տվում, ես հենց հիմա կարամ որոշման նախագիծը 10 թերապևտի ուրեմն 8 ինֆեկցիոն 2 այս պահին ես հենց այս բացել Չէ, մենք դա բանավոր հիմունքներով չենք պարային, բանավոր հիմունքներով չենք Տվյալները, այս տվյալները ժամանակին քննարկվել են առողջապահության նախարարության և մեր մասնագետների հետ։ Մեկի հիման վրա մշակվել է օպտիմալացման պլանը, չէ, որ պետք է ունենանք
կառավարության վարչության ներկայացի Եթե այո, կկառուցվի, կանցնի, կյանքը շարժվում է, չի կանգնում։ Մինչև այդ բանը կառուցել կներեք ինչ է ուզում ասել։ Բայց մի բան ճիշտ իմացեք։ Եթե նախաձեռնվում է կառուցել մարզի համար, մի օրվա համար չի, մի մարդու համար չի, նա ապագա նշանակություն ունեցող հանգամանք։ Իհարկե, կան թերություններ բաներ, կկա ժամանակին, կաշխատեն, կիմանան և կվերացնեն, բայց մարդի համար մեր շարիքին ուզողուբեն, հարկորել դիմեր են դարձում։ Այս է, այսօր իչկելի վաղր իչկել, բայց մի 2 տարի, 3 տարի հետո նորից փոխվի իրանդրում։ Հարությունա, բայց ով ասում որ մարզի համար վատ։ Չէ, ես այդպես չեմ ասում։ Ասել ձեռնատու է, ընկերս եմ բացյալ, ձեռնատու է թողրին։ Բայց ով դեր եք որ դա պարում։ Չէ, մենք չեք բազում եմ եք, ես ձեզ պատեր չեմ ասում։ Այս ծրագիրը իրականացնում է մարդիկ կան չեմ ուզում անունները տան իրան տունեն իրար դեպքեր շնորհակալություն այս դեպքից դարձան որտեղ առաջորդանից շատ է դասված այս ծրագրով համոզված ենք որ շարունակական կլինի այս ծրագիրը մնացած ինչ-որ կա խնդիրներ բոլոր տեղերում էլ կան մի անգամ չի կարա դա լուծում ստանալ ընթացքում նրանք լուծում ստանան ու հասնեն մեր նպատակին